Այսպես է լինում իրավիճակը, երբ որ մեր երկիրը չի ունենում ղեկավար, երբ որ մենք չենք ունենում պատասխանատու մարդիկ, երբ որ մարդիկ պատասխանատվությունից խուսափում են, Արցախի համար պատասխանատվություն չեն պատրաստվում վերցնել, վաղը պատասխանատվություն չեն վերցնելու Սյունիքի համար, մյուս օրը արդեն Երևանի համար, երբ որ մարդը իրեյությամբ անպատասխանատու է, նա անպատասխանատու է իր ընտանիքում, նա անպատասխանատու է իր միջավայրում, նա բնականաբար պետք է անպատասխանատու լինի մեր երկրի, մեր հայրենիքի բոլոր հարցերում եւ մշտապես խուսափելու են իրենք իրենց պատասխանատվությունից եւ գցելու են սրա վրա, սայր մեղավոր, նայր մեղավոր, երկրի ղեկավարելու պատասխանատվությունը մարդիկ վերցրել են իրենց ուսերին, բայց չկա մի հարց, որ իրենք լինեն մեղավոր, այսինքն ռուսները մեղավոր են, նախկինները մեղավոր են։ Այո, ո՞նց է ասա, չէ՞ ոչ թե պատգամավորներին չթողեցին գնան իմ Ռաֆի Օվանեսյանին նույնը դրա մասին։ Տեսեք, ինչ է տեղի ունենում, ուրեմն այն մարդիկ, ովքեր Նիկոլ Փաշինյանի ստոր ծրագրերին մի գուցե խանգարեն, մի գուցե ինչ-որ բացահայտումներ անեն, նրանք անմիջապես չեզոքացվելու են, որին հնարավորություն ունեն ձերբակալելու կփորձեն ձերբակալել, որին վախեցնելու կփորձեն վախեցնել, այսինքն բոլոր գործիքակազմերը օգտագործելու են եւ փորձելու են այդ կերպ մեր երկիրը թուրքացնել եւ տանել թուրքացման։ Սա է ամբողջ խնդիրը։ Իհարկե ես նորից եմ ասում, որ այս ամենի պատասխանատուն, այս հարցերի պատասխանատուն մեր երկրի ղեկավար կոչվածն է, որը որ կա չկա մի հաշիվ է, չգիտեմ նա ինչ է արել, գնացել է հիմա այլ հանգստանալու, ամբողջ 4 տարվա ընթացքում նա ոչինչ չի արել այս երկրի համար, բայց հանգստանալուց, չգիտեմ, ուտել խմելուց, լավ այդ ամեն ինչին լավ մասնակցել է, հիմա էլ ժողովրդին տանում է կործանման, օր-օրի նոր տուգանքներ ամցնում, նոր, չգիտեմ, փողեր թալանելու մեթոդներ է ներմուծում, եւ այս ամեն ինչի հիմնական հեռավոր նպատակը հետեւյալն է. սեփական անձը հարստացնել պետական համակարգի միջոցով, որովհետև նա շատ լավ հասկանում է, որ ի վերջո նա փախնելու է եւ նա նրա ձեռքում հավերժ չէ այս իշխանությունը եւ նա իշխանությունը օգտագործելով կեղեկելու է յուրաքանչյուր քաղաքացուն մինչեւ վերջ։ Ասում էր գալիս եմ սաղ ժողովրդի համար անեմ, հասարակ քաղաքացու համար անեմ, եղա որ ստա խոսերի կայա։ Ասում է բանկերը ուրիշներիննա, չգիտեմ էսրաննա, նրաննա, ինքը իբր փայչ ունի, սաղ իրաննա, ինքը վարչապետ դառնալուց հետո լրիվի հետ փայա մտե, որ մեկ իրա հետ փայչի մտե, այդ կազմակերպությունը, այդ բանկը, այդ չգիտեմ, հա, կառույցը փակվել է, չի աշխատել։ Հիմա որ մեկը չի մտել, փոխում են, սկսած էս գազերի հետ կապված, էս որ բալոններ են փոխում, չգիտեմ ինչեր են անում։ Ժողովուրդ ջան, ես հասկանում եմ, ձեզ այսօր կենցաղային հարցերը ավելի շատ է հետաքրքրում, բայց ես էլ եմ ասում, այս հարցերը ես էլի մարուկ եմ համարում են մեծ աղետալի հարցի դիմաց, որ ինքը այսօր երկիրը տանում է թուրքացման, որ սահմանները բացելու է թուրքին լցնելու է, այստեղ ծպտյալ երևի 100 000-ից ավել թուրք կա այսօր Երևանում ու Հայաստանում,